Տերունական ընտ્રીքը Վիլյամ Մարիոն 브րանհամ Կարոզը կարոզվել է 1965 թվականի դեկտեմբերի 12-ին Թուսոն, Աริզոնայի նահանգ, ԱՄՆ Ծանոցում խնբագրությունից Այստեղ Ձեզ ներկայացնում ենք 브րանհամ եղբոր հրապարակավ ասած վերջին խոսքերը, որոնք նա ասել է՝ «Իր ماہից կարճ ժամանակ առաջ» Բերի գրին եղբայրը այսօր մեզ հուզիչ պատգամ տվեց Աստոխոսկից։ Որքան ճշմարիտ է այն, որ մենք աստուն սահմանափակում ենք տարածության եւ ժամանակի մեջ։ Նա հավիտենական է։ Մենք չենք կարող սահմանափակել նրան։ Այսօր մենք ուրիշ բանի մասին ենք խոսելու՝ տերունական ընթրիքի։ 3 տարի ես սպասեցի, որ Թուսոնում եկեգեցի լինի։ Եվ ահա կա արդեն։ Փառք Աստծուն։ Նա մեզ սпасել տվեց ոչ միայն հիմա։ Եվ մենք կարող ենք գնահատել այդ։ Կուզենայի մի բան ասել հաղորդությունը վերցնելու ցառայ։ Կարծում եմ, որ վերջին օրերում բավականին շատ բաներ ենք տեսել, որ հանձնենք մեր ողջ երությունն Աստծուն։ Մենք պետք է Աստուն իսկապես ծառայենք։ Կարծում եմ, որ նա մեզ օրհնել է անմիջապես Սուրբ Գրքից եկող պատասխանով։ Ինչպես քիչ առաջ ասաց Փիրի Գրին Եղբայրը, մենք իսկապես այդ ժամանակներում ենք։ Մենք քույր չենք եւ տեսնում ենք, որ իսկապես այդտեղ ենք ասել։ Մենք ասել ենք։ Մենք կարող ենք նայել մեր շուրջը եւ տեսնել, թե ինչպես են մարդիկ կործնում մարդկային դատողությունը։ Դա չի կարող երկար շարունակվել։ ողջ աշխարհը հոգեբուժական հիվանդանոց կդառնար։ Մենք վերջին ենք ասել։ Կարծեմ վերջերս Հովսեփներ, որ ինձ ասաց։ Հայդիկ առաջին անգամ երբ Աստված հայտնվեց, որտեղից եկավ։ Նա մի անգամ սկիզբ ունեցել, չէ՞։ Ես նրան պատասխանեցի։ Ոչ, այն ամենը ինչ սկիզբ է ունեցել, վերջ չել ունի։ Միայն սկիզբ ճունեցողը վերջ ճունի։ Իհարկե նա 10 տարեկան է, եւ նրա համար դժվար է դա հասկանալը։ Ինչպե՞ս կարող է նա հասկանալ, որ կամի բան որ երբեք չի սկսվել։ Եվ ոչ միայն նրա համար։ Ինչո՞ւ է նա դժվար է դա հասկանալ։ Ինչպե՞ս է ամեն բան սկսվել։ Այժմ պետք է կատարենք մի բան, որ իսկապես սրփազան է։ Վերջերս ինձ զանգահարեցին։ Զանգահարողը լավ մարդ էր՝ մի հրաշալի քրիստոնյա, որը լսել էր, որ մենք բառացիորեն ենք հաղորդություն վերցնում։ Նա ասաց, որ իր եկեղեցում հավատում են հոգևոր հաղորդությանը։ Ինչ վերաբերվում է հաղորդությանը, ես կասայ, որ դա ճիշտ է, որովհետև հաղորդակցվել նշանակում է մեկի հետ խոսել։ Եթե ես քննարկում եմ այս, ապա նրա համար, որ դուք հասկանաք թե ինչ եմ ասում։ Եթե քայլելիս դուք բախվեք ձեր ճանապարհին դռվազիրերին, Դուք չեք հասկանում, թե ինչ եք անում։ Դուք չեք կարողըը վստահել ձեզ, եթե չգիտեք, թե ինչ եք անում եւ ինչու եք անում։ Մի ըղբայր ինձ ասում էր, եթե ընդունում ենք Աստծո խոսքը, չէ՞ որ Աստուն ենք ընդունում։ Ես նրան պատասխանեցի. Սիրելի բարեկամ, այդ ամենը կատարելապես ճիշտ է, բայց խոսքի մեջ կարթում ենք, որ Պողոսը սովորեցրած բառացիորեն վերցնել տերունական ինտրիգը։ Այս արեկ իմ հիշատակի համար։ Հոգאס 22:19 Առաջին Կորինթացիներ 11:24 Որովհետև քանե անկան, որ այս հացն ուտեք եւ այս բաժակը խմեք՝ ጢրոջ մահն եկ պատմում, ոչ միև որ նա գա։ Առաջին Կորինթացիներ 11:26 Դա նշանակում է, որ մենք պետք է վերցնենք այդ ընթրիքը։ Մենք գիտենք, որ Պողոսը, ով հաստատեց դա եկեղեցու մեջ, նոր կտակարանի մարկարեն էր։ Պետրոսը, Հակոբոսը, Մաթեոսը, Մարկոսը, Ղուկասը եւ Հովանեսը պատմել են Հիսուսի գործերի մասին որպես դպիր, բայց Պողոսը ամեն բան իր տեղն է դրել։ Ինչպես Մովսեսը գնաց անապատ ներշնչանք ստանալու եւ գրեց Աստվածաշնչի առաջին 5 գրքերը, այնպես էլ Պողոսը գնաց անապատ եւ Աստուծց ներշնչում ստացավ, նոր կտակարանի եկեղեցում կարգ ու կանոն հաստատելու եւ ներկայացնելու այդ եկեղեցուն 5 կտակարանի խորհրդա </transcription> Ին կտակարանում նրանք ունային զոհաբերության գառը։ Իսրայելը կատարում էր այդ տիսակատարությունը որպես հիշատակ։ Իրականում այն մեկ անգամ կատարվեց Եգիպտոսից դուրս գալու ժամանակ։ Բայց նրանք պետք է դա կրկնային հիշատակի համար բոլոր ժամանակաշրջանների ընթացքում, որովհետև օրենքը գալիք բաների շուկն է։ Ես համոզված եմ, որ տերունական ընտրիկը կամ այնինչ մենք անվանում ենք հաղորդություն, իսկապես տերունական ընտրիկ է։ Մենք երեք աստվազային պատվերներ ենք ստացել, որոնք պետք է բառացիորեն կատարենք. Տերունական ընթրիկը, Ոտանլվան, մկրտությունը։ Միայն այդ երեք բաները։ Կատարելությունը արտահայտվում է 3 թվով։ Ես չեմ հավատում, որ որևէ մեկը իրաւունք ունի մասնակցելու տերունական ընթրիկին, քանի դեռ աստոխոսքը չի ընդունել իր սրտում։ Հիմա մի բան կկարտամ, եւ դուք կհասկանաք։ Ուշադրություն դարձրեք։ Եթե դուք ասում եք, որ տերունական ընտրիկը ընդամենը խոսքը ընդունելն է, ուրեմն նույն հիմքի վրա կարող եք լիովին արդարացնել ֆրկության բանակի ուսմունքը։ Նրանք ընդհանրապես չեն հավատում ջրի մկրտությանը եւ ասում են, մենք դրակարիքը ճունենք։ Եթե ջրի մկրտության կարիք չունենք, ուրեմն ինչու ենք մկրտվել։ Նրանք ասում են՝ ջուրը ᱫես չի փրկի, Արյունն է փրկում։ Համաձայնն է, դա ճիշտ է։ Արյունն է փրկում, ոչ թե ջուրը մայց մենք պետք է անցնենք ջրով այդ արտակին գործողության միջոցով ցույց տալով որ շնորհած գործը իրականացել է մեր մեջ նույնն էլ վերաբերվում է տերունական ընթրիքին երբ մեր մեջ ընդունել ենք տiroչը զոհին որպես հոգևոր ծնունդ մենք այսուհետ նրա համար ենք ապրում խոսքի միջոցով եւ պետք է կատարենք նաեւ խորհրդանշական գործողությունը որովհետեւ դա պատվիրան է պետրոսը նրան ցասաց Օបաշխորեցեք եւ Ձեզանից ամեն մեկը թող Հիսուս Քրիստոսի անունով մկրտվի մեղքերի թողության համար։ Գործ 2:38։ Պողոսն ասաց. «Որովհետեւ ես ստիրոchitz ընդունել եմ այն, ինչ Ձեզ եմ ավանդել, որter Հիսուսն այն դիշեր, երբ մատնվեց, հացը վերցրեց եւ գողանալուց հետո կտրեց ու ասաց. Արեք, գերեք այս այմ մարմինը, որ Ձեզ համար է կոտրվում։ Այս արեք իմ հիշատակի համար»։ Այդպես էլ ընթրիկ նուտելուց հետո բաժակը վերցրեց ու ասաց. «Այս բաժակը նորուղդն է Իմարյոնով։ Քանի անգամ որ խմեք, այս արեք իմ հիշատակի համար, որովհետև քանի անգամ որ այս հացն ուտեք եւ այս բաժակը խմեք, ծիրոջ մահն եք պատմում ինչեւ որնա գա»։ Առաջին Կորինթացիներ 23-ից 26։ Այդ սիրելի եղբայրը, որին շատ եմ սիրում, եկավ եւ ինձ ասաց. Մրան համ եղբայր, ես երբեք չեմ վերծրել տերունական ընթրիկը։ Ես չեմ հասկանում, թե դա ինչ է։ Ինչ ուրիշ բան են սովորեցրել։ Ես նրան պատասխանեցի. «Հիշեք, որ մենք ընդունում ենք, որ Պողոսն է այդ հաստատել առաջին քրիստոնեական եկեղեցում, որովհետև ամեն օր որ միաբանությամբ տաճարում են լինում և տներում հաց են կտրում։ Ուրախությամբ ու པարսերտով կերակուր այն ուտում»։ Գորսկ 2:46 Բորսը եկեցում հաստատեց այդ եւ գաղատացիների 1:8 համարում ասաց։ Բայց եթե մենք էլ կամ երկնքից մի ուրիշ հրեշտակ նրանից տարբեր բան ավետարանի, քան մենք ձեզ ավետարանեցինք, նզովված լինի։ Դա վերաբերվում է նաեւ Հովանեսի մկրտությամբ մկրտվածներին, որովհետեւ անհրաժեշտ եղավ որ նրանք վերամկրտվեն Հիսուս Քրիստոսի անունով։ Երեք բան կա, որոնք մենք պետք է կատարենք խորհրդանշական ճեվով։ Տերունական entrikը, ոթանլվան եւ ջրի մկրտությունը։ Բայց փրկության բանակը հիմնվում է խաչի վրա մեռնող ավազակի պատմության վրա։ Երբ նա մեռավ մկրտված չէր, բայց Հիսուսը նրան ասաց որ երկինք կգնա։ Դա կատարելապես ճիշտ է, բայց հասկացեք որ նա Հիսուսին ընդունեց իր մահվան ժամին։ Նա ուրիշ առիթ ճունեցավ։ Նա ավազակ էր։ Նա մեռնելու վրա էր։ Բայց երբ լույսը տեսավ, ընթունեց այն եւ ասաց. Տեր, հիշիր ինձ։ Դա ճիշտ է։ Բայց եթե գիտեք, որ պետք է մկրտվեք եւ մերժում եք այտանել, դա մի բան է, որ կմնա ձեր եւ Աստծո միջև։ Նույնը վերաբերվում է Տերունական ընթրիկին։ Երբ դուք վերցնում եք այդ ընթրիկը, մի մտածեք, թե գալիս եք մի կտոր հաց վերցնելու եւ ասելու. Կարծում եմ, որ ես քրիստոնյա եմ։ Տեսեք, թե ինչ է Աստվածաշունչն ասում դրա վերաբերյալ որովհետև անարժանաբար ուտողն ու խմողը իր անձի համար դատապարտություն է ուտում ու խմում որ չի زانազանում ጢրոճ մարմինը առաջին Կորինթացիներ 11:29 աստծոյ եւ մարդկան ցարчев ձեր կյանքը պետք է ցույց տա որ դու կանգեցեք հին կտակարանում զոհաբերությունը պատվեր էր պարտադիր էր նույնը վերաբերվում է ջերի մկրտությանը ոթան լվային եւ տերունական ընտրիկին Երանի նրանով կատարում է բոլոր այդ պատվիրանները, պահում է բոլոր այդ կանոնները, որովհետև իրավունք կունենա հաղորդ լինելու կենած цаրին։ Նկատեք, թե ինչ էր կատարվում, երբ սկզբում Աստված պատվիրեց զոհաբերություն անել տաճարում եւ մեղքերի համար անცა զոհի գառնուկ մատուցել։ Ես պատկերացնում եմ մի հրյայ եղբոր, որը ճանապարով քայլում է, իմանալով, որ ինքը մեղավոր է։ Նա մոտենում է Զոհասեղանին, բերելով մի պատարար զվարակ կամ ցուլ կամ մեկ ուրիշ բան, կատարելով աստոպատվիրանը ամենայն անկեղծությամբ։ Այնուհետև նա ձեռքը դնում է Զոհի վրա, խոստովանելով իր մեղքերը։ Քահանան նրա մեղքերը դնում է գառնուկի վրա, որը մορթվում էր նրա համար։ Փոքրիկ գառնուկը թփրտում էր եւ արունակամ լինում։ Այդ մարտու ձեռքերը ծածկվում էին արյունով։ Արյունը ցայտում էր ամենուրեք այդ Գառնուկի շուրջը, որը մայում էր։ Այն ժամ նա հասկանում էր, որ ինքը մեղք էր գործել, և մեկը պետք է մեռներ իր փոխարեն։ Դրա համար նա Գառնուկը մատուցեց։ Գառնուկի մահը փրկեց նրա կյանքը։ Գառնուկը մեռավ իր փոխարեն։ Մարտը այն մատուցել էր անկեղծությամբ, սրտի խորքից։ Այդ զոհաբերությունը կրկնվում էր անդադար։ Նրանք այդ պատվիրանը պատեցին այնքան ժամանակ, ինչև ոստո պատվիրանը սովորական ավանդույթ դարձավ մարդկանց աչքերում։ Ալևս անկեղծություն չկար։ Չեն հասկանում դրա իմաստը։ Մենք այդպես չենք ընթանում տերունական ընթրիկը, բայց հենց այդպես նրանք վարվել էին մոտենալով տiroջ սեղանին, որովհետև բոլոր սեղանները լիքն են պիղսփսխվածքով։ Ալևս ստեղջի մնացել։ Եսայա 28:8 Եվ այսպես մենք տեսնում ենք, որ մեծ գործ է այն, որ մենք պատրաստվում ենք կատարել այս երեկո։ Ի հիշատակ նրա մահվան եւ մարմնի, որից մենք ճաշակում ենք ամենօր կամ քիչ араձ ճաշակեցինք, երբ մեր իեղբայրը քարոզում էր մեզ։ Մենք Աստծո խոսքին հավատում ենք ամբողջ սրտով։ Մենք տեսնում ենք բացահայտված խոսքը։ Մենք տեսնում ենք, որ դա ճրված է մեզ։ Տեսնում ենք խոսքի հաստատումը։ Մենք դա զգում ենք մեր կյանքում։ Եվ այդ պատմիրանեն պետք է մտենանք լեյովին դիտակցելով թե ինչ են կանում։ Ոչ միայն այն, այն պատճառով, որ դա հրաման է։ Ինչքան ուզեք կարող է եկեղեցիներ գտնել, որտեղ տալիս են չոր թխված կապլիտ կամ խմորված հաց։ Խմող, ծխող մարդիկ գալիս եւ մասնակցում են տերունական entrik-ին, որովհետեւ այդ եկեղեցու անդամներ են։ Այդ ամենը ապականություն է աստծո առաջ, ճիշտ այնպես ինչպես զոհաբերությունը։ Ինչ պետք է ինձ ձեր զոհերի շատությունը։ Ասում է Տերը. Ես կշտացել եմ խոերի ողջակեզներից եւ պարարտների ճարպից։ Եւ զվարակների ու ոչխարների ու նոխազների արյունը չեմ ախորժում։ Երբ գալիս եք իմ երեսը տեսնելու, դա ո՞վ է պահանջում ձեր ձերքից կոհատել իմ սրահները։ Ալևս ունայն անծաներ մի բերեք։ Ձեր խունքը ինձ համար պիղծ է։ Ամսագլուխներին եւ շափատներին ու ժողովներ գումարելուն չեմ տանի։ Անօրենություն ու տոնախմբություն։ Ձեր ամսա գլուխներից ու տոներից զզվել է հոգիս։ Նրանք ինձ վրա բերան, հոգնել եմ տանելուց։ Եվ դուք ձեր зерքերը տարածելիս իմ աչքերը ծածկում եմ զեզանից։ Նաև երբ աղոտքը շատացնում եք, ես չեմ լսում։ Ձեր зерքերը լի են արյունով։ Եսայա 1:11-ից 15։ Ես ատում եմ, մերժում եմ ձեր տոները։ Ես չեմ հոտոտում ձեր հանդեսներում։ Թեև ինձ ողջակեզներ ել մատուցեք, Ձեր էլ, ընդուն, եվ ձեր հացի ինձաներն ել։ Ես չեմ ընդունի եւ ձեր պատարարտ անասունների խաղաղության զոհին մտիք չեմ տա։ Քո երկրի աղմուկը հեռացրու ինձանից, որ չլասեմ տավիղների դեղանակը։ Ամոս 5:21-23։ Տոնակատարություններն ու զոհաբերությունները ղարշահոտություն այն դարձել աստորունգերին։ Ինչ դեռ նա էր պատվիրել այդ զոհաբերությունները։ Այն զոհաբերությունը, որը Աստված ինքն էր պատվիրել։ Գարշահոտություն էր դարձել նրանց մատուցելու ձեւի պատճառով։ Չափազանց շատ քրիստոնյաներ են այսօր այդպես վարվում։ Այդպես են նրանք երկրպագում աստծուն։ Մենք վերենք գնում քարոզելու խոսքը։ Ասում ենք, որ Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Սովորեցնում ենք, որ նա կկատարի իր տված խոստումները եւ այնուհանդերձ ասում ենք. «Օհ այդ ամենը նախատեսված էր ուրիշ ժամանակի համար»։ Այսպես մդ հնձավոր տնակատարությունը կարշահատություն է դառնում նրա ռունգերին։ Նա ոչ մի դեպքում չի ընդունի այդպիսի երկրպագությունը։ Ավանդույթի համար չէ, որ մասնակցում ենք տերունական entrick-ին։ Դուք մասնակցում եք դրան, որովհետև ձեր սրտում եղած սերն է ձեզ մղում ողելու նրա պատվիրանները։ Եթե դուք տերունական entrick-ը չեք վերցնում անկեղծորեն, Ալմեայն որպես ավանդույթ, որը ձեր եկեղեցին պահում է ամեն կիրակի, ամեն ամիս կամ տարին երկու անգամ, ապա դա ղարշահոտություն է դառնում աստծո համար։ Հիշեք, որ Աստված, ով դրել է ձեզ այս երկրի վրա, նույն Աստվածն է, որին դուք ծարայում եք։ Դուք այդ անում եք, որովհետև նա է ասել, որովհետև դա նրա հրամանն է։ Այդ ժամանակ մենք փափագում ենք գալ և վերցնել ամենայն անկեղծությամբ իմանալով, որ Աստծո շնորհքով ենք բրկված։ Մենք սիրում ենք նրան և զգում ենք նրա ներկայությունը։ Մենք տեսնում ենք, որ դա փոխում է մեր կյանքերը։ Մեր ողջ էությունը վերափոխվում է։ Մենք ուրիշ մարդիկ ենք դառնում։ Մենք ալևս չենք ապրում առաջվա պես, չենք մտածում առաջվա պես, չենք խոսում առաջվա պես։ Ինչպես հաշտակեցինք այն երկու գրկերի մասին, որոնց իրականում մեկ ģիրք են, կյանքի ģիրքը։ Առաջին կյանքի ģիրքը վերաբերվում է ձեր ծնունդին serde banakan kyankin minch der ay tegh zer nersum kar kyanqi serma tul tvek mi ban asel im sephakan kyanqits yete hartsanek ov e william branhama de 40 tari arachva william branhama noyne che inchvor ais yereko ais tegh kangnatsa 40 tari arach karogayn asel da isakan khap e pha da chisht e vor ottev yes charles yev ella branhamneri vortin e ayn bnutsyan mech yes megavor e Եվ աշխարը եկել ստախոսի բնույթով։ Աշխարհի բոլոր սովորությունները իմեջ իմ են։ Բայց խորքում կա նաև մեկ ուրիշ բնություն։ Դա նախաստահամանված բնություններ, որը Աստված դրել էր այդ նույն մարմնի մեջ։ Այնտեղ են երկու բնությունները։ Այն ժամանակ ես ծարայում էի միայն մեկ բնությանը, մեծանալով դարձած ստախոս եւ այլն, որովհետեւ այդպես էի դասերակվել։ Բայց այնտեղ խորքում այդ ամբողջ ժամանակ կյանքի կայց կա։ Ես հիշում եմ, երբ ես փոքր տղա էի, Հայրըս ու Մայրըս հիմա նրանք հեռացել են մեզանից։ Մեղավորներ էին։ Քրիստոնեական ոչ մի բան չկար մեր տան մեջ։ Խմել, երեկույթներ եւ նման բաներ։ Դրանից ես ваты եզգում։ Այն ժամանակ ես վերցնում էի իմ լապտերը, իմ շանը, գնում էի անտառ եւ մնում էի այնտեղ ոչ դիշեր։ Ձմեռը ես ворսորդությամբ էի զբաղվում ինքան ժամանակ, ինչով երեկույթը վերջանար։ Երբեմն դատեվում էր ինքն հաջորդ առավոտ։ Ես տուն եի վերադառնում, և եթե ամեն ինչ վերջացած չէր լինում, գնում էի քնելու մարակի տանիկին և սпасում էի լուսաբացին։ Հիշում եմ, թե ինչ էի անում ամրանը։ Ճուղերը ի հավաքում ինձ համար պատասխան պատրաստելու համար, եթե հանկարծ անձրև գար։ Ես այնտեղ էի քնում, կարթազողերն էլ ջրի մեջ էին։ Ես ձուկ էի ворսում, իսկ իմ ծեր շունը քնում էր մոտակայքում։ Ես ասում եի, անցած ձմեռ այստեղ վրան եմ ձարկել։ Հենց այստեղ կրակ եմ վառել, ինչպես սпасում էի իմ ձեր շանը։ Տակառնալու համար ես պետք է կրակ անեի, որովհետև այնքան սառած էր գետինը, բայց դու փոքրիկ ծաղիկ, որտեղից ես գալիս։ Ո՞վ է քեզ այստեղ տնկել։ Որտե՞ղ մոցից ես եկել։ Որն է քո ծակումը։ Ես կրակ եմ արել հենց այնտեղ, որտեղ դու գտնվում ես։ Սառնամանիկից հետո այդ տակությունը Yerevan-ը մնում են այն մեծ կոչխիկ կտորները, որոնք ես այրեցի ինչ դerd ու այստեղ ես եւ ապրում ես որտեղից ես գալիս ի՞նչ էր այդ ամենը դա մի ուրիշ վիլյամ բրանհամ էր հավիտենական կյանքի մի մասնիկ էր դա որ գալիս էր աստոգեներից աստո խոսքներ դրված ներսում մեզանից յուրաքանչյուրը կարող է նման բաներ հիշել նայում էի ցարերին եւ մտածում տերև ես անցած տարի տեսա որ դու ընկար բայց ահա նորից այստեղ ես որտեղից ես գալիս Ofkets դրեց այնտեղ։ Հավիտենական կյանքներ իր գործը կատարում մարմնի մեջ։ Բայց մի օր երբ խայլում էի, մի զայն խոսեց ինձ հետ։ Երբեք մի ծխիր եւ մի խմիր։ Հասկանում եք, ինչ որ բաներ շարժման մեջ մտել։ Ես բարձրացրի աչքերս եւ ասացի. Ես Չարլզ եւ Էլա 브րանհամների որդին չեմ։ Ինչ որ բան կանչում է։ Դա նման էր փոքրիկ արծվիկի վերաբերյալ ին պատգամին։ Ես հավիկ չեմ։ Վերևում ինչ որ բան կա։ Օ մեծ Եհովա, ով ել որ լինես, հայտնվիր ինձ։ Ես փափագում եմ ցուն վերադառնալ։ Իմ մեջ մի բան կա, որ կանչում է։ Այսպես ես վերստին ծնվեցի։ Կյանքի այդ փոքրիկ serverResponse-ն այնտեղ էր։ Կենաց ջուրը թափվեց նրա վրա եւ նա սկսեց աճել։ Իմ հին կյանքը մոռացվեց, ընկավ աստոներման օվկիանոսի մեջ։ Եվ ալևս չի հիշատակվի ինձ հակառակ։ Այսպես մենք արթարացված ենք աստոներկայության մեջ։ Կարծես երբեք մեrc չենք, չենք գործել։ Դրա համար երբ մենք մտնենում ենք ጢրոջ սեղանին, պետք է լծված լինենք вахով, սիրով եւ ակնացանքով, հիշելով թե ինչ կլինեինք մենք, եթե նա այդ արած չլիներ մեզ համար։ Դրա համար է pôgosնասում։ Ուրեմն եղբայրներ, երբ ուտելու համար հավաքվեք, իրար սпасեցեք։ Առաջին Կորինթացիներ 11:33 Դոն նշանակում է մի քանի ոպես սпасեք, աղոթեք, քննեք ինքներդ ձեզ։ Եվ եթե գիտեք, որ ձեր հետ ընթրիկին մասնակցող մի եղբայր ինչ-որ սխալ բան է անելու, աղոթեք նաև նրա համար։ Սпасեք իրօր։ Եթե ձեր մեջ թշնամական զգացումներ կան, նախ դակարքի բերեք։ Որովհետև մենք ուզում ենք, որ մեր մտքերը հնարավորին չափ մաքուր լինեն աստծոյ եւ մեր եղբայրների հանդեպ։ Միայն այդ ժամանակ կարող ենք հաղորդության գալ՝ ጢրոջ սեղանի շուրջը։ Մենքանում ենք այդ, որովհետև նրան գողություն ենք մատուցում։ Միասին ուտելով հացը եւ խմելով գինին, որpes իր մարմին եւ արյուն։ Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում դես։ Եթե մարթու որթու մարմինը չուտեք ու արյունը չխմեք, ձեր անձերի մեջ կյանք չեք ունենա։ Իմ մարմինը ուտողը եւ իմ արյունը խմողը հավիտենական կյանք ունի։ Եվ ես վերջին օրը հարություն կտամ նրան, որովհետև ի մարմինը ճշմարիտ կերակուր է, և ի մարյունը ճշմարիտ ըմպելիք է։ Ի մարմինը ուտողը և ի մարյունը խմողը իմ մեջ է մնում, և ես ել նրա մեջ։ Ինչպես որ ինձ ուղարկեց կենթանի հայրը, և ես կենթանի եմ հոր միջոցով, այնպես էլ նա ով ու ինձ ուտում է, կենթանի կլինի ինձանով։ Սա է այն հացը, որ երկընկից է իջել։ Ոճք թե ինչպես ձեր հայրերը կերան մանանան ու մեռան։ Այս հացն ուտողը հավիտյան կապրի։ Տեսեք թե ինչ է ասում Աստվածաշունչը։ Եթե դուք այդ չեք անում, ուրեմն կյանք չկա ձեր մեջ։ Ինչ որ կերpb դուք ցույց եք տալիս, որ amaçում եք քրիստոնյա կոչվելուց ձեր ապրած կյանքի պատճառով։ Եվ ահա այստեղ գաղտնիկները բացահայտվում են։ Եթե դուք չեք մասնակցում ընթրիկին, ուրեմն կյանք չկա ձեր մեջ։ Եթե անարժան կերպով եք մասնակցում, ուրեմն մեղավոր եք Տիրոջ մարմնի առջև։ Նույնը վերաբերվում է ջրի մկրտությանը։ Եթե ասում ենք, որ հավատում ենք Հիսուս Քրիստոսին, որ նա ես փրկել է մեղքից, եթե մկրտվել ենք Հիսուս Քրիստոսի անունով, ուրեմն մենք նրան անպատվում ենք, երբ ճարបាន ենք անում։ Մենք պետք է հատուցենք դրա համար։ Եվս 1 բան ասեմ։ Մենք դավանում ենք 1 բան, գործում ենք ալկեր դա է այսօրվա ժբախտությունը ես ասում եմ մենք ես եւ եկեղեցին որին դիմելու հնարավորություն է տվել Տեր Աստվածը այս վերջին ժամերին մենք հավատում ենք որ վերջին ժամանակներում ենք մենք հավատում ենք որ Աստված մեզ падգամ է տվել այն հաստատվել է աստծո կողմից մենք ապացույց ունենք որ դա Աստուծո է եկել Աստված մեզ ցույց է տվել որ դա իրենից է Որը մենք պետք է նրան մոտենանք ակնացանքով եւ սիրով՝ մաքուր սրտով, հոգով եւ մտքով։ Գիտեք, գալիս է այն ժամը, երբ մեր մեջ հոգին կը խոսի այնպես, ինչպես Անանյայի եւ Սափիրայի հետ։ Այդ ժամը գալիս է։ Հիշեք այդ։ Աստված գալու է բնակվելու իր ժողովրդի մեջ։ Նա փափագում է անել այդ իմա։ Եթե ես յերիտասար տղալին այ, որը հարսնացու է փնտրում, եւ եթե գտնեի մեկին կասեի, նա կատարյալ է։ No kristonyae. No lav varvelakerp uni. Yes hamozvats em, vor hents nae ints petk. Bats ayn o amen aynniv karavor che, te inchkan em hamozvats. Karavor che, te inchkan gravich em nran hamarum. Karavor nayne, vor yes nran entune, nael ints entuni. Nuynə verabervume padgamin. Menk tesnumenk, vor ayn tshshmari te. Menk tesnumenk, vor Astvats hastatel e ayn vorpes kataryal. Բոլոր կանխасված բաները կատարվում են ճիշտ այնպես, ինչպես կանխасվել են։ Բայց մի ընդունեք այն ինտելեկտուալ ձևով, եթե այդպես է կընդունում։ Ուրեմն ձեր կրոնը երկրորդ зерքից ստացված կրոն է։ Մենք չենք ուզում երկրորդ зерքից ստացված կրոն, որը ուրիշներն են ապրել, իսկ մենք ապրում ենք նրանցը վկայությամբ։ Հիսուսը Պիղատոսին ասաց Հովանես 18:33-ից 37 համարներում, թե ուրիշներն են իմ մասին ասել։ Երբ Պիգատոսը նրան հարցրեց, թե ինքն է հрьяների թակավորը։ Դամի մարթ է քեզ ասել, թե քեզ հայտնել է իմ հայրը, որ երկնքում է։ Ինչպե՞ս ես դու այդ իմանացել։ Դա պաթահական տեղեկություն է փոխանցած կողմից դե աստո կատարյալ հայտնություն։ Արդյոք տերունական ընթրիկը մի բան է, որը ես վերցնում եմ մտնալով սեղանին եւ մտածելով։ Մյուսները վերցնում են, ես ել վերցնեմ։ Պետք է հայտնություն լինի։ Ես նրա մասնիկն եմ եւ ձեր մասնիկը։ Ես ձեզ սիրում եմ եւ սիրում եմ նրան։ Եվ մենք միասին վերցնում ենք տերունական ընտրիկը, որเปс նրա հանդեպ սիրո եւ միմյանց հանդեպ մեր սիրո եւ յեղբայրական հաղորդության խորհրդանի։ Այժմ ես կուզենայ կարդալ խոսքը, որովհետեւ ես ստիրոchitz եմ ընդունել այն, ինչ ձեզ եմ ավանդել։ Որտեր Հիսուսն այն դիշեր, երբ մատնավեց Հոցը վերցրեց եւ գոհանալուց հետո կտրեց ու ասաց. Արեք քերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար եկոտրվում։ Այս արեք իմ հիշատակի համար։ Այդտեղ էլ ընթրիկ նուտելուց հետո բաժակը վերցրեց ու ասաց. Այս բաժակը նորուղտն է իմ արյունով։ Քանի անգամ որ խմեք, այս արեք իմ հիշատակի համար։ Որովհետեւ քանի անգամ որ այս հացն ուտեք եւ այս բաժակը խմեք, Տիրոջ մահն է կապտում, ինչեվ որնա գա։ Ուրեմն ով որ ուտի այս հացը կամ Տիրոջ բաժակը խմի անարժանաբար, նա պարտական կլինի Տիրոջ մարմնին ու արյունին։ Ուրեմն թող մարդ իր անձը փորձի ու հետո այն հացից ուտի եւ այն բաժակիցը խմի։ Որովհետեւ անարժանաբար ուտողն ու խմողը իր անձի համար դատապարտություն է ուտում ու խմում։ Որ չի զանազանում Տիրոջ մարմինը։ Դրա համար էլ Ձեր մեջ հիվանդներ ու ցավագարներ կան։ Եվ շատերն էլ ննջած են։ Որովհետև եթե ինքներս մեզ դատեինք, չէինք դատապարտվի։ Բայց դատելով խրատվում ենք ծիրոջից, որպէսի աշխարհի հետ չդատապարտվենք։ Ուրեմն եղբայրներ, երբ ուտելու համար հավակվեք, իրար սпасեցեք։ Ապա եթե մեկը խացած է, թող իր տանն ուտի, որ դատապարտության համար հավակված չլինենք։ Բայց մյուս բաները, երբ կամ այն ժամանակ կկը պատվիրեն։ Առաջին կորընթացիներ 11:23-ից 34։ Ջեֆերսոնվիլի մեր խորանում մենք միշտ երունական ընտրիկ է եւ Ոտենլվան միաժամանակ են կարել, որովհետեւ երկուսը կապված են իրար հետ։ Կարծեմ այս եկեղեցում տեղ չլինելու պատճառով Ոտենլվան 473 կոյան են անում։ Լավ իշեք սա։ Բայց եթե menk-ը կամ երկընկից մի ուրիշ հրեշտակ Նրանից տարբեր բան ավետարանի կան մենք ձեզ ավետարանեցինք նզովված լինի։ Գաղատացիներ 1:8։ Որովհետև ես ստիրոchitz եմ ընդունել այն, ինչ ձեզ եմ ավանդել, որter Հիսուսն այն ղիշեր, երբ մատնվեց, հացը վերցրեց եւ գոհանալուց հետո կտրեց ու ասաց. Արեք քերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար է կտրվում։ Այս արեք իմ հիշատակի համար։ Արաջին Կորինթացիներ աստնա 1:23-24 Ես կանգ եմ առնում այստեղ ասելու համար հետևյալը։ Տերունական ընթրիկի ժամանակ Քրիստոսի մարմինն ընդունել չի նշանակում, որ տերունական ընթրիկը բառացիորեն Քրիստոսի մարմինն է։ Դա հրոմի կաթոլիկ եկեղեցու վարտապետությունն է։ Ես հավատում եմ, որ դա պարզապես աստոպատվիրանն է մեզ տրված։ Դա իսկապես մարմին չէ։ Դա միայն անթթխմոր հացի կտորն է։ Նայevies չեմ հավատում, որ Հիսուս Քրիստոսի անունով ջրի մկրտությունը մեղքերի թողություն է տալիս։ Ես գիտեմ, որ այստեղ մարդիկ կան Միաթիալ Հոգեգալստական եկեղեցուց, որտեղ այդպես են սովորեցնում։ Բայց գիտեք, ես չեմ հավատում, որ ջուրը կարող է մեղքերի թողություն տալ։ Նույնպես ես հավատում եմ, որ հացն ու գինին վերցնելը parzapes մի պատվեր է, որ Աստված տվել է մեզ։ Ի Հիսուսը կատարել է այդ ամենը եւ լվացել է աշակերտների ոտքերը մեզ օրինակ <th>ողնելով։ Այդպես էլ ընթրիկ նուտելուց հետո բաժակը վերցրեց ու ասաց. «Այս բաժակը նոր ուխտն է իմ արյունով։ Քանի անգամ որ խմեք, այս արեք իմ հիշատակի համար։ Որովհետեւ քանի անգամ որ այս հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, տիրոչ մահն եք պատմում ինքեւ որնա գա»։ Որևէ մն ով որ ուտի այս հացը կամ ጢրոջ բաժակը խմի անարժանաբար նա պարտական կլինի ጢրոջ մարմնին ու արյունին Առաջին Կորինթացիներ 11:25-ից 27 Կան գառնենք մի պա 21-րդ համարում բացատրվում է թե Պողոսն ինչու է այդպես ասում որ ամեն մեկ նուտելու ժամանակ նախ իր ընտրիկն է անում եւ մեկը քաղցած է լինում իսկ մյուսը հարփած Նրանք այդ բաները չեն հասկանում Ինչպես այսօր մարտիկ չեն հասկանում։ Նրանք ապրում են ինչպես պատահի, իսկ հետո գնում են հաղորդություն վերցնելու։ Պողոսը նրանց ասում է, որ պետք է տանն ուտեն, իսկ սա տիրոջ պատվերն է, որը պետք է հարգել։ Ուրեմն թող մարտ իր անձը փորձի ու հետո այն հացից ուտի եւ այն բաժակից խմի, որովհետեւ անարժանաբար ուտողն ու խմողը իր անձի համար դատապարտություն է ուտում ու խմում։ Որ չի զանազանում տիրոջ մարմինը։ Առաջին Կորինթացիներ 11:28-29։ Ո՞վ ես դու։ Դու քրիստոնյա ես։ Բոլորի արժե ձեր կյանքը քրիստոնեական է։ Եթե դուք մասնակցում եք տերունական ընթրիկին, բայց քրիստոնյայի նման չեք ապրում, ուրեմն չեք زانազանում տiroջ մարմինը։ Դուք գայթակղության քար եք դնում ուրիշների ճանապարհին։ Նրանք տեսնում են, որ դուք մասնակցում եք տերունական ընթրիկին, մաթ չեք ապրում անկյանքը որը պետք է ապրեիք դուք չեք զանազանում տիրոջ մարմինը տեսնենք թե ինչ անեցեք կապված դրա հետ դրա համար էլ ձեր մեջ հիվանդներ ու ցավագարներ կան եւ շատերն էլ ննջած են ննջած են նշանակում է մեռած են շատերն էլ մեռած են որովհետեւ եթե ինքներս մեզ դատեինք չենք դատապարտվի բայց դատելով խրատվում ենք տիրոջից որպէսի աշխարհի հետ չդատապարտվենք։ Ուրեմն եղբայրներ, երբ ուտելու համար հավաքվեք, իրար սпасեցեք։ Ապա եթէ մեկը քաղցած է, թող իր տանն ուտի, որ դատապարտության համար հավակված չլինենք։ Բայց մյուս բաները, երբ կամ այն ժամանակ կը պատվինեմ։ Առաջին Կորինթացիներ 11:31-ից 34։ Այլ կերպ ասած, մի վերցրեք տերունական entrik-ը զիսակատարության համար։ Ինչպես հрьяաներն էին անում իրեն զոհաբերություններով։ Ինչպես քիչ առաջ ասացի։ Նրանց ծիսակատարությունը հրաշալի էր։ Այն պատվիրվել էր աստծո կողմից, բայց եկավ մի ժամանակ, որ նրանք այդ չէին ողում անկեղծությամբ, հարգանքով եւ կարգ ու կանոնով։ Այդ ծիսակատարությունը գարշահոտություն դարձավ աստծո ռունգերին։ Դա ճշտորեն վերաբերվում է նաեւ տերունական ընտրիկին մեր մասնակցությանը։ Մենք պետք է իմանանք, թե ինչ են կանո Երբ մտնում եք ջուրը Հիսուս Քրիստոսի անունով մկրտվելու համար, դուք գիտեք թե ինչ եք անում։ Դուք եկեղեցու առջև ներկայացնում եք նրան, ում Աստված դրել է ձեր մեջ, Քրիստոսին։ Երբ մենք վերցնում ենք տերունական ընթրիկը, եկեղեցուն ասում ենք. Ես հավատում եմ Աստծո յորականջուր խոսքին։ Ես հավատում եմ, որ նա երկնքից իջած կյանքի հացն է, որ Աստուծոց է եկել։ Ես հավատում եմ, որ նրա ասած յորականջուր խոսք ճշմարտություն է։ Եվ ես ապրում եմ այդ ճշմարտության համազայն իմ իմիացի չափով։ Իսկ դատավորն աստված է։ Դրա համար իմ եղբայրների եւ քույրերի արխիվ ես չեմ երթվում, անվայել բարեր չեմ ասում, որովհետեւ սիրում եմ տիրոջը։ Տերը գիտի այդ եւ վկայում է այդ մասին։ Ես հաղորդեմ լինում նրա մարմնին ծույց տալու համար, որ ես դատապարտված չեմ աշխարի հետ։ Ահա, այն ժամ դա օրսնություն է դառնում։ Մի մորացեք այդ։ Ես կարող էի բազում վկայություններ տալ դրա վերաբերյալ։ Ես հաջող դա բացատրել եմ հիվանդներին եւ տեսել եմ, որ նրանք բժշկվել են։ Հիշեք, որ Իսրայելը դրա խորհրդաթապետն է։ Երբ նրանք 40 տարի չամփորթեցին անապատում, նրանց հագուստները չմաշվեցին։ Նրանցից ոչ ոք տկար չեր, երբ դուրս եկան։ Իսկ նրանք 3 միլիոն էին։ Եվ դա մի այն խորհրդաթապետ էր։ Իսկ ինչ կլինի բնօրինակի հետ։ Եթե զոհաբերված կենթանիների մարմինը այտարեց նրանց համար, ինչ կանի Հիսուս Քրիստոսի Էմանու엘ի մարմինը մեզ համար։ Մոտենանք Տիրոջ սեղանին։ Մեծագույն ակնացանքով։